Ողջույն բոլորին Arena Live-ն է շանթի եթերում եւս մեկ համեր ժողովրդական ռիթմերով եւ այսպես այսօր live մեր Arena-յում Մասիս Հունանյան։ Սիրելի հանդիսատես, ինչպես է տրամադրությունը։ Ես անչափ ուրախ եմ, որ նորից առիթ ունեմ բեմից եւ իմ շատ սիրելի բեմից արդեն, որտեղից որ ես առաջի անգամ եթեր եմ բարձրացել եւ եթեր եմ դուրս եկել, այս բեմից ձեզ ողջունելու եւ հրամցնելու իմ երկերը ձեզ եւ այսօր այնպես կանեմ, որ դուք գո տուն գնաք։ Պատրաստ եք, իսկ դուք։ Հիմա կերկեմ իմ սիրած երգերից մեկը՝ Աշու Խավասու «Վարդերի մեջ»։
որ երկը պատկանում է մեր օրյա շատ գեղեցիկ շատ լավ աշուղների շատ տաղանդավոր աշուղներից մեկի աշուղ Երամի գրչին Սյունեցի աղջիկ այս երկը շատ են սիրել նախագծում եւ ես նորից փորձել եմ հիշացնել այդ գեղեցիկ պահերը ձեզ Good side of him, and give Zangusuri Lala Meritate.
Danke. Սիրով ձեզ համար, Կոմիտաս երկինքն ամպել է։ Կերամ ամարացիի ամեն մինոր հավակածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավակածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավակածուին։ Նստիր այնտեղ, որտեղ մարդիկ անկեղծանում են, երբ որ նստում են։ Ինչպես ես զգում։ Բնականաբար շատ լավ։ Բնականաբար։ Բնականաբար։ Շատ լավ, որ այդպես տրամադրվել էր, այդպես էլ եղավ։ Մասիս քոներ կան, բոլորը տեսնում են, ապագան մոտավորապես պատկերացնում են։ Այ արի խոսենք քո անցյալից, քո մանկությունից։ Ինչ ես հիշում քո մանկությունից։ Սևծով յապին մայրիկ ջան, փրփուր չի բռնի, իմ կարած նամակը մամ ջան, ձեզի չի հասնի,
ձեզի չի հասնի։ Ինչի համար այս երգից սկսեցի, մանկություն հիշեցի, և Մանուկ Հասակիս, այս երգը իմ պապիկը, ով այստեղ նստած է, նստացնում էր իր ծնկներին, ասում էր, Բալա ջան, հլա արի մի ադամ այս երգը երգը, հաշենք ինչ դելնի, պապի ջան, լավ եղավ, էլի ցավը տանեմ, և դրանից հետո ես գյուղից գնում էի ախալքալակ, սովորելու երաշտական դպրոցում։ Ներողություն, ես ուղղակի ուզեմ ավելացնեմ, որ պապիկի բախտը բերեց, որ հիմա էլ չնստեց իր ծնկին երգեր ես երգը, որտով եթե տենց է սովորել։ Մինչև որ տարիք ես լուրջ ծնկի վրա երգի այս երգը պապիկի։ Մինչև հիմա։ Պապին ջավախցի ա, դիմասկուն առնական թութութու, տղամարդ ա, էլի, կարելի ա իրա ծնկին նստել, հա։ Բան չասեցի, բայց դու էլ ես ջավախցի, պապու ծնկին նստել ա, ամոչ, իմ էլ նորմալ, արդեն ժամանակը չի քո ծնկին մեկը գա նստի, տղա ջան։ Դե, ասում ես, է։ Գալու ա, գալու ա, ընտեղից ասում են։ Հա, գալու ա, բան չասեցի, հիմա հաղորդման ընթացքում չգա, հաղորդումից հետո խնդիր չկա։ Եվ, այո, հիշում ենք, շատ քաղցր հիշողություններից սկսեցինք, արի շարունակենք, պապին կանչում էր, նստեցնում էր իր ծնկին, խնդրում էր այս երգը երգել, այս երգը կարծում ես քեզ ստիպեց մոտավորապես պատկերացնել այն, ինչ որ այսօր կատարում էր օրինակ բեմում։ Ոչ, ուղղակի այս երգելը ես, որ արդեն երգում էի, իմ ընտանիքի անդամները արդեն հասկացան, որ ես անպայման պետք է երաժշտական հուսում ստանամ և երգարվեստով շարունակեմ իմ ուղին։ Եվ մեր չալարեցին մերոնք, այդ վատ ջավախքում այդ ժամանակ շատ վատ իրավիճակներ էր, 99-2000 թվականներին, ես գյուղից հաճախում էի ախալքալակի մշակույթի տուն դասերի, և երբ որ դասերը վերջանում էր, ես 6 տարեկան տղա էի բնականաբար, ժամը 6-ն էր լինում, ես մշակույթի տան հետ մեկտեղ նաև սովորում էի երաժշտական դպրոցում, և ժամը 6-ն էր լինում, որ ես պետք է տուն գնայի, և հարց էր ինձով տուն կբերեր, այդ ժամանակ ասեմ շատ-շատ քչերի մոտ հեռախոսներ կար, և պապիկը, մորաքույրը, տատիկը, մաման, աչքերը թաց, դրսում կանգնած, նայում են, թե ինձ վալիկը երբ պետք է տուն վերադառնա, որ չգիտեմ, սոված ա, ոտքերը թաց ա, ճանապարհները փակվել են, ձմեռը չի կարող հասնել, և փառք Աստծո այդ տանջակները ընտանիքիս և իմ այսօր, այսպես ասած, իրականանում են, և չգիտեմ, դա Աստված միշտ այսպես շարունակվի։ Իսկ երբ եք տնեցիք երեկոյան սպասելիս, չեն մտածել, որ կարելի ա գնալ ես երեխուն տուն բերել։ Իհարկե մտածել են, բայց արի տեսնենք որտեղ է եղել այդ երեխան, երեխան էլ հանգիստ նստող երեխա չէր, էլի չարաճաճ։ Հանգիստ ծնկին նստող, բայց ի՞նչ ծնկին։ Հանգիստ ծնկին նստող երեխա չէ։ Դու երգել ես, ինչքան գիտեմ, 4 տարեկանից։ Այո, երգել եմ 4 տարեկանից, հաճախել եմ արդեն մշակույթի տուն 5 տարեկանից։ Իսկ 5 տարեկանում ունեցել ես Գրանպրի, որի մասին խնդրեի, որ պատմես։ Մասնակցել եմ մինչև գալը Երևան, արդեն հապ մեծ փառատոնների մասնակցել եմ, եղել եմ ախալքալակի մշակույթի տանը որպես մենակատար, և ասեմ, որ ամեն երգը երգելու երգում է ես փուճուր, յարս փուճուր, դասատու ստուժում էր, որովհետև ես փուճուր, յարս փուճուր, այսպես կոնխս էր կանգնած լինում, ու տենց միշտ վատ բաներ էր լինում, բայց մրցանակներից խոսեմ, ամենաառաջին մրցանակս եղել է Վրաստանի նախկին նախագահի շնորհված մրցանակը, դա եղել է 2003-2004 թվականին Գրանպրի Վրաստանի փոքրիկ երկիչների շրջաններում, հետո արդեն ավելի մեծացել է, եկել են տարբեր երկրներից, և չգիտես ինչու, ես իմ տեղ չէի զիջում, համ մեկ Գրանպրի, մեկ առաջի տեղ էլի։ Հետո եկար այստեղ։ Եվ եկա այստեղ։ Այստեղի ուղին արդեն մոտավորապես մարդիկ գիտեն, որտեւ երբ սկզբից էլ հետևել են քո հանդիսատեսը քեզ հետ եղել ամենասկզբից, քիչ անց կխոսենք այստեղի ուղից եւս, իսկ հիմա արդեն կարող է շարունակել համերգը։ Եկեք ծափարենք Մասիս Սունանյան։ Եվս մեկ գեղեցիկ երգ Աշուր Գևորգի
հեղինակությամբ Յարես Ջրահարս է։ Հանդիսատես, իսկ հիմա ես կերկեմ իմ հայրենակից աշուղներից մեկի աշուղ Ջիվանու գեղեցիկ ստեղծագործությունը, Մայրիկ։ Shamam nera tarak zotik mech Katnach vyu
մի շատ գեղեցկուհի աղջկա, որ միասին երգենք Մամջան, Մամջան ժողովրդական երգը։ Մամջան, Մամջան, Եվա Եգանյան։
հալված կործրել է իմ հյուսիսն ու հարավը սիրահարված կործրել է իմ հյուսիսն ու հարավը ուրել էր թամ էլի կուգա յարջան ձեր տան Yarjan zertan tarafı Mamcan mamcan torit hurba asaura sonika Mamcan mamcan Hori durba asaura sonika marti chata se che darde khelarika onika marti chata se che darde khelarika onika Anzi khasum inchev khas ustaones faytonat ber anzi khasum inchev khas kharobelem yeses khakhke varsen guzem berel khas kharobelem yeses khakhke Garsen guzem berel has Mamcan mamcan torit gurba Khelariga oniga Mamcan mamcan torit gurba Asaura Եվա Եգանյան Մասի Սունանյան Մասի Սունանյան Ահա, ասան քո կյանքի այն փուլը, երբ դու 13 տարեկանում տեղափոխվեցիր Երևան։ Գիշես, ինչպես այս որոշումը ընդունվեց, բարդ էր այս որոշումը ընդունել, թե չէ, սպասում էր դրան, ինչպես եղավ։ Գարիկ ջան, ասեմ, որ երբ որ արդեն որոշել էի, որ պետք է գայի, պատճառը հետևյալն էր։ Ես ջավախքում արդեն իմ անելիքը ինչ-որ անելու էր, որ ես չգիտեմ, երկեմ, այնտեղի հնարավորությունների սահմանում առաջ գնամ, ինձ սիրեն, մի խոսքով եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը արդեն այդ փուլը անցել էր ինձ մոտ եւ արդեն անպայման, անխտիր պետք էր ինձ արդեն
ավելի ավելի մեծ հնարավորություններ, մեծ հնարավորություններ, ավելի շատ գիտելիքներ, թե երաժշտական, թե չգիտեմ, գրականություն, հայոց լեզու տարբեր, եւ երբ որ արդեն 7-րդ դասարանը ավարտեցինք, ավարտեցի 7-րդ դասարանս, անհապաղ տեղափոխվեցի Երևան, Ազատիկյանի անվան 90 դպրոց, եւ այդտեղից արդեն այդ դպրոցում էլ էր լեցոն մշակութային իմ այդ միջոցառումները։ Բայց դու միայնակ տեղափոխվեցիր, թե ծնողների հետ։ Ես հիմա ապրում եմ, ոչ, մինչև այսօր ապրում եմ իմ պապիկի քրոջ, ես իմ հորաքրոջն եմ, իմ հորաքրոջ տունը արդեն մոտ 10 տարի է։ Ինչ համար շնորհակալ եմ։ Եվ կասեմ, որ շատ ճիշտ ուղի է եղել, որ ես, չգիտեմ, շատ դեպքերում ուսանողները գալիս են Երևանում, վարձով են ապրում, իսկ երկչի համար, եթե իր անդորը, իր, չգիտեմ, իրեն հետևող չլինի, շուտ տուն չգա, նոր-նոր է եկել, չլինի այդ ամեն ինչը, երևի շատ դժվար կլինի։ Ահա, համաձայն։ Եվ ես արդեն եկա Երևան, սովորեցի դպրոցում, ավարտեցի, սովորեցի աշուրական դպրոցում, 1 տարի եմ սովորել, բայց հետո Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական քոլեջում, բայց այդ ընթացքում շատ մեծ բաներ են եղել, էլի Գարիկ ջան, երևի ժամանակը չէր եկի ասեմ, իսկ հիմա պատվով կնշեմ, որ արդեն տեղափոխվեցի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի 4-րդ կուրս։ Հիմա սովորում ես կոնսերվատորիայում, ընթացքում ունենում ես նաև համերգներ, արդեն ոչ որպես ուսանող, այլ որպես պրոֆեսիոնալ երգիչ, ճիշտ է։ Այդ համերգներից կարծեմ վերջերս ունեցար մենահամերգ, կարող ես պատմել այդ մենահամերգից։ Մենահամերգից պատմեմ, ուրեմն ես երբ որ ուզում էի մենահամերգ ունենալ, ին համար այդ մենահամերգի հեքիաթ էր թվում։ Մի անգամ պապիկիս հետ, երբ որ նախագծի ընթացքի մեջ էինք, Արամ Խաչատրյան բանա համերգասրահի կողքից անցնում էինք, պապիկս ասում էր, Մասիս ջան, գալու է որ դու էլ այստեղ համերգ ունենաս, էլի։ Ես էլ ասում էի, պապիկ ջան, գալու է, որովհետև ես քրտնաջան աշխատում եմ այդ ուղությամբ, եւ չգիտեմ, լավ մարդուն միշտ լավ ասված բարիքներ է տալիս, եւ երբ որ մենահամերգը արդեն պրոցեսի մեջ էր, մինչև պրոցեսը ուզում եմ ասեմ, այս հեքիաթի պահ է, որ իսկապես հեքիաթ էր, վերևից խնձոր էր համարյա իշտում, բայց այդ ամեն ինչը իրականություն դարձրեցինք մի մարդու հետ, ով մինչև այսօր եւ այդպես էլ լինելու է, իմ կողքին է, եւ չգիտեմ, ինձ համար շատ թանկ մարդ է, իմ շատ սիրելի Շիրակ Թորոսյանը, ինձ ամեն երբ, ես ընդամենը, Գարիկ ջան, ասեմ այսպես, շորերս հակել եմ, գնացել եմ Արամ Խաչատրյան համերգասրահ, երգել տուն եմ գնացել, մնացած հարցերը Պարոն Շիրակ Թորոսյանի հետ լուծելով այդ օրը դարձել ենք իրականություն։ Ու չգիտեմ, ես այդ օրվանից հետո արդեն ես ավելի շատ կարող, ավելի հեշտ կարողացա աշխատել երաժշտական խմբի հետ, ավելի լավ կարողացա, չգիտեմ, բեմում ադապտացվել, լինել ստուդիայում ավելի, այսինքն ովքեր գործիքավորները հեշտ են աշխատում իմ հետ, ու այդպես շատ-շատ բաներ ձեռք բերեցի, այն ամենը, ինչը շատ դժվար էր ինձ համար լինելու, եթե շատ լավ գալու է օրը, ես գիտեմ, որ դու ավելի մեծ բեմերի ես հասնելու, եւ նույնիսկ դու շորերը չես հագնելու համերգներից առաջ, այդ էլ են հագցնելու, այս անգամ ոչինչ, մի քիչ բան եղավ, բայց ես դες չեմ ուզում, շատ կլինի։ Իսկ պապիկի հետ համալերի կողքով չեք անցել։ Բայց մտքումս կա, գիտես, Գարիկ ջան։ Կամ պապիկին կարող ես հավերել, հիմա գնա քայլե համալերի կողքով, պապիկը որտեվ ինչ ասում է իրականանում է, ես հասկացա։ Երկերի հետ կապված կոնկրետ պապիկը շատ մեծ ներդրում ունի քո կանքում։ Շատ լավ, քիչ անց էլի կզրուցենք, հիմա կարող ես շարունակել։ Մասիս Սունանյան։ Գորիկ ջան, ինչպես է տրամադրությունը։ Ուզում եմ միշտ այսպես դուխով միասին միջև վեր համերգի։ Իսկ հիմա ուզում եմ երգել շատ, մի շատ գեղեցիկ երգ, հեղինակը դահլիճում նստած է, իմ շատ սիրելի Աշուղ Նազելու, «Այսօր օրը ուրբաթ է»։ Գնացի։
Այսօր օրը ուրբաթա շողում ես շաղի միջին Մազերած սևուսաթա բողում ես պաղի միջին Ձերիս մշանի կաթա կարնել եմ խաղի միջին Հերատին ծախսիք շիտա ամոթա եղա միջին Ձերիս մշանի կաթա կարնել եմ խաղի միջին Հերատին ծախսիք շիտա ամոթա եղա միջին Հերիք տանջես մազերով Են կոտել թեր մազերով, ոսկի բերեմ թասերով, ես կպահեմ թասերով, բերիք տանջես մազերով, են կոտել թեր մազերով, ոսկի բերեմ թասերով, ես կպահեմ թասերով. Եվա Եգանյան, Եվայի հետ միասին կերկենք շատ գեղեցիկ համշենական ժողովրդական երգ, սիրով ձեզ համար։ Սո վալիսկու
սիրտս նազով, ես քու միտքեն հասկանցա, ասիրածունիս մուրազով, ես քու միտքեն հասկանցա, ասիրածունիս մուրազով, Գինգին ընդեն կնացի, չարուխնիրս լվացի, էլի խոսքի չաշեցի, յարիս ես նուշ կնացի, էլի խոսքի չաշեցի, Աջամ գոյնիմ պախսանի, շապատ որվան գիշերը Աջամ գոյնիմ պախսանի, շապատ որվան գիշերը Սարը սարին հաստածա, սարին գոմիշ բուստածա Հաբար արեք իմ յարին, բոյս բոյին հասածա Հաբար արեք իմ յարին, բոյս բոյին հասածա Աղջի մայրով բարարի, ճուղտան խաղող արարի Ես արջի կամ դու Եվա Երգանյան Մասի Սունանյան, ավելի բարձր ոգևորեք ձեր ծափողություններով իմ տաղանդավոր իմ ձերոչի, շնորհավորում եմ Իսկ հիմա ուզում եմ կատարել մի շատ գեղեցիկ ստեղծագործություն Խոսքերի հեղինակը Հայաստան Վարդանյան Իսկ երարսյան հեղինակը իմ վարպետն է Բարձր ծափարենք Մխիթար Քեցյանը երկիր երբեք չի լինի թե չլինի նրա գլխին երագում ազատ անկախ Հայաստան էլ չի լինի թե չլինի նրա գլխին երագում ազատ անկախ Հայաստան էլ չի լինի Չլինի հանապազոր հաց ու ջուր Մանկանցիցախ անհոգոր էր չլինի Թե չլիներ սուրպ կարեր ամաշտոցի Շիրասևա չարեցներ չէին լինի Թե չլիներ սուրպ կարեր ամաշտոցի Սիրասելա չարեց ներշեին լիլի Թե չլինի հայոս վանակ աստագան Հանգիս գուն ու խաղաղ կյանք էլ չի Հեջացաներ ասկսեր ոսպարդիքներ Արցախ աշխարն այսօր ազատ չէ լինի Հեջացաներ ասկսեր ոսպարդիքներ Արցախ աշխարն այսօր ազատ չէ լինի Արցախ աշխարհն այսօր ազատ չէ լինի Գալքի ծուրպաշ կեզ պահապա Ազատ անկախ հզորի Հայաստան
Իսկայն ունեմ եկել Բարսեղ Կանաչյանի ոգևորող շատ հայրենասիրական գեղեցիկ երգը Գինիլից։ Եվ ուզում եմ, որ դահլիճում ինձ հետ նաև երգեք դուք, որովհետև այս երգը մեր հայ ժողովրդի մեջ նստած է։ Համաձայնեք։ Գնացինք։ Ես մեկ անգամ պետք է անդրադառնամ մեր շատ սիրելի աշխունազելու երգերին, որովհետև այս երգը արդեն շատ-շատ է սիրվել, և ես պատվով Հայկու հետ միասին կկատարեմ։ Բեմ հրավիրենք մեր գեղեցկուհուն, Հայկուհի Պապախանյան, և բեմ հրավիրենք Մագա Դենս Շոու։ Ես տղայ եմ յարգուզ է, գլխիս տեղ ու շարգուզ է,
Այս ծափարությունները քեզ, իսկ ինձ քո անկեղծությունը մասիս։ Շարունակում ենք զրույցը։ Քո սիրտը հիմա ազատ է, կարծեմ, եւ ուզես չուզես անընդհատ մտածում ես այն աղջկա մասին, որը պետք է ապագայում լինի։ Այդ ու Տիկին Հունանյանին մոտավորապես ինչպես ես պատկերացել։ Ես պատկերացնում եմ այն աղջկան իմ կողքին, որ այդ աղջիկն էլ միանա ինձ եւ մենք դառնանք մեր երեխաները վարդեն հանդերձ, լիարժեք ավանդական հայկական ընտանիք։ Ես ձեզ բան չես պասում, չէ՞։ Մենք ես ցանկանում ենք, որ այդ աղջկան դու հանդիպես, ու ամեն անգամ, որ մտածում ես, որ այդ աղջկը հիմա կա, որտեվ նա նոր չի ծնվելու, հիմա կա, ինչ-որ մի տեղ արդեն սովորում է, Հետո էլ, Գարիկ ջան, մերը պապենական եկած է, էլի, պապիկն էլ ավանդական ընտանիքից վերցրել, կին վերել իր տուն և կարգին տեղը-տեղին ընտանիք ասա։ Նա ճիշտ է, այդ ընտանիքում էլ չկա։ Ի՞նչ ճիշտ ենք։ Էլ չկա, չէ, էլ չկա։ Գարիկ ջան, մի հատ էլ ներողություն եմ խնդրում բոլորիս, ես որ պապիկի մասին խոս գնաց, ես սա անակնկալ է, ես պապիկի համար, հատուկ պապիկի համար երգ եմ գրել, և հիմա չի գիտեմ կարող է ինչ ստացվի, բայց ինչքանով կարող եմ կերգեմ մեկ քառատով։ Պապիկ ջան, անակնկալի մասին տեղյակ եք։
Manu khasakis kokhis esi papi Pincel vazel urakhasel es papi Tori tamari chelas es chesarel Gisher uzo ishtan jakner es kashel Tori tamari chelas es chesarel Gisher uzo ishtan jakner es kashel Papik chan mishtarokh shmana Tatikis et mizuik mana Urakhaprir kyankum dumish Tornerovat hapartatsir Arokhshaprir kyankum dumish Tornerovat hapartatsir Zora papi, zora papi, zer dure yekav Laver, huzes, che? Ուզեց։ Շատ ես դու նշում քո խոսքերի մեջ, որ քո ձեռքը շատ են տանջվել քո հարազատներին։ Ինչո՞ւ մի բան կա, որ չես պատմում ես։ Ես պապիկ ջան տանջակները որ քաշել ես, տնեցի կոչել։ Չէ, ուղղակի ինչ որ տանջել ես մարդուս։ Պապիկ իսկապես իմ հայրն է, ընդհանրապես այդպես է։ Ես խոսքով պապիկն է ինձ մեծացրել։ Ծափարությունները պապիկին։ Մեզ համար սա ուղղակի հրաշալի երկեր, իսկ իր համար շատ ավելի թանկ բան, որ հենց նոր նա ստացավ։ Շնորհավորում ենք պապիկ ջան, իրոք արժանի թորնիկ եք մեծացրել եւ հիմա այս ռոպեներն են, որ դուք հպարտանում եք իրենով։ Մենք ուզում ենք, որ այս ամենը ձեզ համար էլ ավելի գեղեցիկ եւ էլ ավելի հիշվող եւ տպավորիչ լինի։ Շնորհավորում ենք։ Հա դու վերջերս նկարանել էր տեսահոլովակ ծովես ծովես երգի հիման վրա, որը բավական մեծ հաջողություն ստացավ, եթե չեմ սխալվում, 400,000 դիտում ունեցավ, ճիշտ է, եթե ոչ ավել։ Տեսահոլովակի տակ հենց ռուսներն էին ոնց որ արձագանքել, շատ հետաքրքիր էր, եւ այսպիսի կոմենտ կար, «Прикольная песня», այսպիսի կոմենտ կար, «Зажигательная песенка», «Я бы под такую зажгла танцпол», այսպիսի կոմենտ կար, ճիշտ է, որ դու ես գրում ես կոմենտները։ Ուզում ես ժողովրդական երկի մեջ էլ ես նորամուծություն անեմ, տեսալով ակներից տակ ես գրեմ սկսեմ։ Ռուսական, որ դες, բայց հետաքրքիր է, որ այլ ազգի, օրինակ մարդիկ հետաքրքրում են հայկական ժողովրդական երկեցողությամբ։ Ինչ կասես այս մասին, ի՞նչն էր քո երկի մեջ յուրահատուկ, որ կարող էր այդպիսի ուշադրություն գրավել։ Գարի ջան, ես այդ երգը երգել եմ նախագծի ընթացքում։ Ահա։ Երբ պատմեմ էլի այս process-ը, երբ որ արդեն երգ ընտրելու ժամանակն էր, ես մի երգ երգել էի ուրախ, եւ երկրորդն եկավ, ինգեր Մխիթարը ասեց, որ մասիս պետք է երգես ծովես ծովես։ Ես էլ արդեն հուզվեցի, նեղվեցի, որ ինգեր Մխիթար դե երգել եմ էլի ուրախ երգ, կոնը հիմա ծանր երգ երգեմ, ժյուրին չքննադատի ժյուրի անդամները։ Ահա։ Եվ ասես դու ինձ լսի երգի։ Երգեցի այդ երգը, գալաները շարունակվում են, համերգները շարունակվում են, ես երգեր եմ երգում, ինձ լավ ծափարում են, բայց ասում են ծովես ծովես։ Գնում եմ, չեն ասում, էլի, ով էլ որ ասենք փողոցում ճանաչում է, ասում է ես այն ծովես ծովես երգը երգող տղեն է։ Չի, չեն ասում մասիսն է, էլի։ Եվ այդպես որ արդեն տեսանք, զգացինք այդ հաջողությունը։ Այս քարտը դարձավ մի խոսք։ Դարձավ ու այս քարտը, ես տեսահոլովակ նկարեցի, տեսահոլովակը ավելի շատ ընդունվեց, սիրվեց, եւ շնորհակալ եմ Տիկին Ալմաստին, որ այսպեսի երգ գրեց ու ինձ նվեր էր ասում։ Եվ վերջապես վերադառնալով այս համերգին, ես կընտրեմ որպեսզի ներկայացնել հրաշալի երաժիշտերին, ովքեր որ այս տրամադրությունը այսօր այստեղ պարգևում են բոլորին։ Իհարկե, շնորհակալություն հայտնեմ իմ տաղանդավոր ընկերներին, եւ այսպես Թար Արտակ Դավթյան։ Կամանչա Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Վարդան Բաղդասարյան։ Փողային գործիքներ Ավակ Մարկարյան։ Դուդուկ Պկու Հարություն Չկոլյան։ Բաս գիտար Կարեն Կոստանյան։ Սոլո գիտար Գորդ Հադևոսյան։ Հարվածային գործիքներ Էդգար Պապոյան։ Դհոլ Ալբերտ Օրդինյան։ Սեղնաշարային գործիքներ Արթուր Հարությունյան։
կարող ենք շարունակել մեր համերգը, համեցիր, ծափարություն է խթեն Մասիր Սունանյան։ Սիրելի ժողովուրդ, իսկ հիմա կերկեմ այն երգը, որը իսկապես ինձ համար եղել է այցեքարտ։ Մեր շատ սիրելի Աշուղ Ալմաստի Ծովես Ծովես երգը։ Գնացինք։ Sovi kapuy tarik din matak ham kuyrar nem yaris nara chedin matak ham kuyrar nem yaris nara chedin matak sari sari kem uzum champi shara kem uzum salori akhik nasir ko ham kuy nem yesuzu Sarori akhshik lasit ko ham puil nem yesuzu Soves, soves ko tsovi ka puil talikin matak Ham puira ar nem yaris nara chedin matak Ham puira ar nem yaris nara chedin matak Jamun matur mandugam seras yerkes keskudam gervasiru tinakam sevkerun kerit mata gervasiru tinakam sevkerun kerit mata soves soves kotsovi kapuy talikin mata ham kuyrar nem yaris nara cherin mata Ham kuyra arnem yaris nara chedin mata Varsam sari lanjedov aprem yaris kancherov Almasti govats khagov yaris a chedin mata Almasti govats khagov yaris a chedin mata Soves, soves, kotsovi, kapuy talikin matak Ham kuyra arnem yaris, nara chedin matak Ham kuyra arnem yaris, nara chedin matak Soves kotsovi Ham kuyra arnem yaris Ham kuyra arnem yaris Soves soves kotsovi kapuy talikin mata Ham kuyra arnem yaris nara chedin mata Ham kuyra arnem yaris nara chedin mata Մագա դենս շոու, ճանապարհենք։ Մինչև մեր վերջին երգին անցնելը համոզված եմ, ոլորտ էլ գիտեք այս երգը, մենք երգում ենք ու նոր անցնենք հաջորդ երգին։ Գնացինք։ Ծովես, ծովես, կոծովի, համբույրա արնեմ յարից, նրա աշերի մատա, Համբույրա արնեմ յարից, նրա աշերի մատա, Շնորհակալ եմ, Շնորհակալ եմ Աշուկ ջան, Սիրելիներս, սա մեր երեկոյի վերջին երգն է, Եվ ես ինչի համար եմ ընտրել Ջավախ երգը, քանի որ ես այնտեղից եմ, Ջավախ իմ ծննդավայրն է, Եվ ես այնտեղի ամեն մի, չգիտեմ, քարը, թուփը, ջուրը շատ կարոտով եմ հիշում, Եվ ինձ համար այդ ամեն ինչը լրիվ այլ արժեք ունեն, համոզված եմ, դարիջում էլ կան շատ ջավախցիներ, նույնը կարծում։ Եվ ես ուզում եմ
Իմ սիրուն ջավախք երկով փակել մեր երեկոն։ Իմ սիրուն ջավախք հեղինակը Ենոք Շաշիկյան։ Շնորհակալ եմ, գնացինք։ Շփտում է, որովհետև երկում է, իսկ դուք շփտացեք անկախ ամեն ինչից։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։